Ultrazaine a înhețat zătucunul tocării, intensiv terapia intensiv հնարավորություն ես ունենում իրական ժամանակում եւ դինամիկ կրկնվող տեսնես թոքերի վիճակը գնահատես ոչ միայն հեղուկի առկայությունը կամ բացակայությունը պլևրալ խորոչում այլ նաեւ հենց թոքի հյուսվածքի վիճակը սա գերօգտակար է ինտենսիվ թերապիայի պարագայում որովհետեւ դու կարողանում ես օրինակ գնահատել թե ինչպես են թոքերը փոփոխվում արհեստական շնչառության ընթացքում արդյոք նրանք արձագանքում են քո անցկացվող բուժմանը թե չէ արդյոք այդ ինֆիլտրատները բորբոքումները այտուցը քչանում է թե ոչ դա առաջինը երկրորդը դու կարողանում ես վերահսկես քո ինֆուզիոն թերապիան այսինքն հեղուկները շատ փոխներ արկես քիչ փոխներ արկես երբ պետք է կանգ առնել որպեսզի թոքի այտուցը չվատթարացնել մյուսը իհարկե որ սա շատ ինֆորմատիվ է նաև Եթե որ դու փորձում ես կանխատեսել արհեստական շնչառության բարդությունները, օրինակ պնևմոթորակսը, ապա ցուցված է, որ թոքի ուլտրաձայնը ավելի զգայուն է եւ սպეციფიկ պնևմոթորակսի հայտնաբերման առումով, քան ռենտգենը։ Առավել եւս, որ նա շատ ավելի հասանելի է եւ դու տեղում ես ստանում պատկերը եւ տեղում կարողանում ես արձագանքել։ Խնդիրն այն է ուղղակի, որ այս մեթոդի լայն տարածմանը այս պահին իհարկե խոչընդոտում է որոշ զուտկրթական խնդիրներ, ոչ բոլորն են տիրապետում մեթոդին, եւ միգուցե նաեւ որոշ մենտալ խնդիրներ, որովհետեւ դեռ չի ընկալվում մեթոդի կարեւորությունը, այսինքն որքանով նա կարող է իսկապես քեզ հստակ օգնել քո օրական պրակտիկայում։ Այս ամենը շարունակվում էր երևի մինչ այն օրը, երբ որ իսկապես այս COVID վարակը սկսեց տարածվել եւ արտասահմանից ավելի լուրջ ազդակներ եկան, որ հենց բազմաթիվ հիվանդների հոսքի ժամանակ ուլտրաձայնը թոքի տալիս է էական առավելություններ, որտեղ դու հնարություն ես ունենում ընդունարանում կամ նույնիսկ անհետաձգելի բուժօգնության մեքենայում թոքի ուլտրաձայն անելով շտապ կարողանում ես տեսակավորել հիվանդներին օրինակ ով կարիք ունի ընդունվելու, ով կարող է գնալ տուն, ով կարիք ունի ընդունվելու եւ պետք է գնա բաժանմունք, իսկ ով միանգամից միգուցե ինտենսիվ թերապիայի բաժանմունքի կարիք ունի, այսինքն սա շատ լավ տեսակավորման գործիք է։ Ավելին, նա թույլ է տալիս, որպեսզի այդ վարակի կասկածով հիվանդին դու ամբողջ հիվանդանոցով չտեղափոխես դեպի օրինակ կատե սենյակ, այնտեղ կատե անես, որպեսզի հասկանաս, որ այո, այնտեղ կա շատ նման պատկեր կամ ռենտգեն անես եւ նոր Այդ ամեն ինչից հետո տեղափոխես բաժանմունք, այսինքն տեղում թույլ է տալիս որոշումներ ընդունել։ Սա է ուլտրաձայնի ամենամեծ առավելությունը, որը ընդգծվեց, շեշտվեց հենց այս համավարակի ընթացքում։